Ստե նաև կա մի շատ լավ հանգամանք։ Պարզվեց, որ իմ ունեցվածքը 4 միլիարդ չի, որը մոտավորապես 2009 թվականից, թե 10 թվականից շատ ակտիվ, հսկայական մի քարոզչական մեքենա փորձում էր ներդնել մեր մարդկանց ուղիների մեջ, մեր ժողովուրդ։ Եւ այն գույքերը, ինչ որ իրենք սա հրապարակել են այն ժամանակ, եւ սկսել է դա հայկական ժամանակ, դրանցից գրեթե ոչինչ այս դատախազության հայտի մեջ չկա։ Կա միայն այն, ինչ գրանցված է կադաստրով, սեփականության իրավունքով, ամեն ինչ։ Պարզվեց, որ 5 բանկ իմը չի, օդանավակայանը իմը չի, Քաջարանը արդեն պարզ է ումն էր պատկանում, Սպայկայի հետ ընդհանրապես կապ չունեմ։ Այդ շատ էր տարածված։ Հիմա մենք բան չենք անում, գիտեք, ոնց է, օրինակ մենք մեկ-երկու անգամ հայտարարում ենք, հետո ասում է՝ դե լավ, 100 անգամ նույն բանը չենք ասել։ Ով հասկացել, հասկացել, ով չի հասկացել, չի էլ հասկանա։ Իմ վերաբերմունքս նաև ստեղ ես համարում եմ շատ թերի։ Մենք հենց 2010 թվականից պետք է շատ ավելի լուրջ այս հարցերի վրա ուշադրություն դարձնենք։ Չէինք դարձել։ Ես բանի տեղ չէի գնում։